Բարի լույս, սիրելիներս, եկեք ձեզ ցույց տամ ինչ եմ պատրաստում երեխայիս համար, որ տանի մանկապարտեզ։ Այստեղ դեռ գալու է վարունգը ու հիմա ցույց կտամ այստեղ ինչ եմ պատրաստում։ Այսպիսի համովիկներ էլ եմ պատրաստել, ով է սիրում ինձ նման այսպիսի բաներ պատրաստել երեխայի համար։ Այստեղ ժարիտում եմ չէ, երշիկը, հա, այսպես սիրուն ժարիտում եմ, հետո կսառի ու կգա բոքսի մեջ, ու այս ընթացքում պատրաստում եմ երեխայի կեսօրվա ուտելիքը։ Սա է երեխայիս կեսօրվա ուտելիքը, այսօր լինելու է գրեչկա, աղացած մսով է, իրար հետ եմ եփում։ Քանի որ ես այսօր լավ չեմ քնել, դրա համար ուզում եմ տանեմ երեխային մանկապարտեզ կամ քնեմ, դրա համար հիմիկվանից պատրաստում եմ։ Իսկ դուք կոմենտներում գրեք, էլի ով է ինձ նման առավոտ շուտ միշտ էսքան խառը լինում։ Հիմնականում ես կեսօրվա ուտելիքը պատրաստում եմ այն ժամանակ, երբ պետք է քնեմ։ Դրա համար չաշխատելու լավն էլ էս ա էլ, որ հոգնած ես լինում, քնում ես։ Զո, ուտելիքը վերջացավ և բոքսը այսպիսի տեսք ունի, գնահատեք 1-ից մինչև 10։